չեմպիոն Հակայի հետ։ Փյունիկին այսօր անհրաժեշտ էր միայն հաղթանակ, այն էլ երկու գնդակի առավելությամբ։ Անցած շաբաթ Ֆինլանդիայի մեր չեմպիոնը պարտվել էր նվազագույն հաշվով 0-1։ Հանդիպման սկիզբը հուսադրող էր մեր ֆուտբոլիստների համար, արդեն 4-րդ րոպեին Լևոն Փաչաջյանը բացեց հաշիվը, ապա դիավարան կրկնապատկեց այն և թվում էր մեր ուժեղագույն թիմը հաջողությունը ձեռքից բաց չի թողնի։ Սակայն հյուրերը մինչև ընդմիջումը կարողացան խփել անհրաժեշտ գնդակը։ Երկրորդ խաղակեսում հական զարգացրեց հաջողությունը, հավասարեցրեց հաշիվը և երկու